Բարևձեզ, սիրելիներս։ Մենք շարունակում ենք քննարկել Բատոգատ գիտան եւ այս պահին ուսումնասիրում ենք արիացիների ուրեմն գաղափարախոսության առաջի փուլը, որտեղ արիացիները իրենք ձևավորում էին հասարակությունը։ Մենք ձեզ հետ խոսել ենք դրա մասին, որ արիական քաղաքակրթությունը ինքը խիստ աստվածակենտրոն էր, եւ դա նշանակում է, որ աստծո մասին գիտելիքը, հոգեոր կյանքը ի տարբերություն ժամանակակից աշխարհի չէր կրում ձևական բնույթ։ Արիացիները իրոք զբաղվում էին հոգեոր զարգացմամբ, հա, եւ ուրեմն մենք ուսումնասիրում ենք այս ամեն ինչը եւ քննարկում եմ ես ձեզ այդ Բագավատ գիտան եւ Շրիմադ Բագավատամը մի պարս պատճառով, որ արիացիները իրենք կարողացել էին կառուցել հզոր, պաշտպանված եւ մեր համար ամենակարևորը երջանիկ հասարակություն։ Հասարակության երջանկությունը կախված է այն մշակույթից հարաբերությունների, որը հասարակությունը ձևավորում է։ Այդ մշակույթը ինքը կախված է մարդկանց որակներից։ Եվ ուրեմն մեզ համար հետաքրքիր է, համենայն դեպս ինձ համար հետաքրքիր է եղել, եւ ես այդտեղ ասենք ինչ որ շատ կարևոր բաներ եմ ինձ համար հայտաբերել։ Նույն այսպես ասենք, էլ նյութական աշխարհում հնարավորինս իդեալական հասարակություն կառուցելու համար, հա, եւ հիմա կիսվում եմ, եւ մենք ուրեմն վարում ենք այս քննարկումները այն պատճառով, որ ուզում ենք հասկանալ, թե ինչպիսի մշակույթի հիմքի վրա են արիացիները մեկ-մեկու հետ հարաբերվել։ Բագավատ գիտան դա արիացիների հոգևոր գաղափարախոսության փիլիսոփայական հիմքերն է ներկայացնում, որտեղ խոսակցություն է գնում Տեր Քրիստոսի եւ Իրամտերիմ ընկերոջ Արջունայի միջեւ։ Այս խոսակցությունը տեղի ունենում, նու կյանքի տեսանկյունից շատ կարևոր մի ուրեմն իրավիճակում, երբ Արջունան ինքը ստիպված է լինելու զենք բարձրացնել հոգևոր մարդկանց վրա, որովհետև պատերազմը ինքը քաղաքացիական էր։ Մենք ձեզ հետ քննարկեցինք, թե ինչ պատճառներով եւ այլն եւ այլն, եւ հիմա ուրեմն Տեր Քրիստոսն ինքը հետևողական բացատրում է ընդհանրապես մարդկային, թե մարդ ինչի վրա պիտի ծախսի, այսպես ասենք, թե մարդ ինչի վրա պիտի ծախսի իր կյանքը, չէ՞, որովհետև Արջունան ինքը այդ հարցը առաջ քաշեց։ Ինքը ասեց, որ ինչպես ես զենք բարձացնեմ իմ բարեկամների վրա, իմ ուսուցիչների վրա, այսինքն նրանց, ովքեր ինձ կրոնականություն են սովորացրել, հա, եւ Տեր Քրիստոսն ինքը այդպես սկսեց իր պատասխանը, որ դու հիմա արիացուն ոչ վայել արժեքների մասին խոսեցիր, որովհետև ինչ է նշանակում դու ուրեմն խղճում ես կենթանեյակների նյութական մարմինները։ Դու ինչ է մոռացել ես, որ այս նյութական մարմինները իրականում հենց ինքը կենթանեյակի հետ ոչ մի կապ չունեն, եւ կենթանեյակը իրեն ընդհանրապես նույնացնում է այս մարմնի հետ, եւ այս մարմինները իրենք նախատեսված են փորձ հավաքելու և սեփական կատարելությունը վերականգնելու համար։ Արիացիների գաղափարախոսությունը ինքը հենված է այն գաղափարի վրա, որ կենթանեյակը իր մեջ պարոնակում է կատարելություն, այսինքն հոգին ինքը որակապես չի տարբերվում Աստծուց, որովհետև նրա անբաժանելի մասնիկն է։ Եվ սա նշանակում է, որ ինքը տիրապետում է, իր չափով տիրապետում է կատարելության, եւ մարդկային մարմինը, ի տարբերություն կենթանիների մարմնից, ինքը նախատեսված է հոգևոր աճի համար։ Ինչ է նշանակում հոգևոր աճ։ Հոգևոր աճ նշանակում է, որ ազդավորությունը, հետևելով կրոնի բարոյականության օրենքներին առաջի փուլով, քանի գնում, այդքան ավելացնում է իր առաքինությունը։ Առաքինության հիմքերն են
Ճշմարտության հանդեպ հակումը, արդարության հանդեպ հակումը, բարիությունը, խոնարհությունը և համեստությունը, բռնություն գործելու հակումից ազատությունը, համբերությունը և պարզ կյանքը։ Եվ ուրեմն իրական կրոնի մաստով զբաղվող ազնվորությունները իրենք աշխատում են նրա վրա, որպեսի հնարավորինս շատ բացահայտեն իրանց մեջ այս հիմնային որակները և հետո արդեն անցնեն առաջ։ Այս պահին մենք ձեզ հետ ուսումնասիրում ենք երրորդ գլուխը, որը ինքը ամեն անգամ ես դա կրկնում եմ, դա կարմա յոգան է, այսինքն գիրագույն աստծո ազնվորության հետ կենդանիակը առաջի հերթին ամենահեշտ բանը պիտի անի։ Նա պիտի գիրագույն աստծո ազնվորության կամքի տակ դնի իրագործողությունները։ Հիմնականում այդ բարոյականության օրենքները իրենք երկու բաղադրիչ մաս ունեն։ Առաջինը դա նա է, որ ազնվորությունը պետք է սովորի չանել ուրիշի հետ այն, ինչ որ չեր ուզի, որ արվեր իրա հետ։ Եվ ուրեմն երկրորդը դա նա է, որ ամեն մի ազնվորություն իր տեղում համապատասխան իր դիրքի, իր մարմնի, իր բավարարի մեջ, թե ինքը ինչպեսի տեղ է գրավում այս աշխարհում, ունի համապատասխան պարտականություններ։ Որպեսի կենդանի եւ մյուս կողմից, այսպես բանան ենք էլի, մյուս կողմից կենդանիակը ինքը աստծո կողմից նախատեսված է, որ կարողանա իր գոյությունը վայելի։ Հա, եւ այդ որ ինքը կարողանա իր գոյությունը վայելի, չէ, այդ հանգամանքը ինքը իրականում բանը անում է, կենդանիակը ինքը այսպես սպոնտան կերպով հակակրանք ունի պարտականությունների հանդեպ եւ ձգտում է առանց ոչ մի ճիքերի ուղակի իր գոյությունը վայելելու։ Դե ճիշտն ինքը բացատրում է, որ դա իրականում բան էլի, անիրականանալի նպատակ է, որովհետև երբ որ կենդանիակը ինքը այդպես է վարվում նյութական աշխարհում, ինքը ստիպված է լինում իր պարտականությունները կցել ուրիշի վրա, հա, եւ դրա համար հետագայում իր հաջորդ կյանքերում պատասխան տալ։ Այսինքն որ ամեն մի գործողություն ինքը առաջացնում է իր արդյունքը, այն որ ասում են ինչ ցանեցիր, այն էլ կհնձես, չէ՞։ Հիմա սիրելիներս, եւ հիմա խոսակցությունը գնում է պարտականության մասին։ Մենք ձեզ հետ քննարկեցինք, որ պարտականությունները կատարողները իրանք կատարում են պարտականությունները 3 տրամադրությունների մեջ, 4, հա՞։ Առաջի 3-ը դա գոյավիճակների ազդեցության տակ գտնվող կենդանիակներն են, որտեղ իրանք իր ամեն մեկը իր վերաբերմունքը ունի պարտականությունների հանդեպ, հա՞։ Տգետները իրանք ալարում են պարտականություններ կատարեն եւ աշխատում են բռնի ուժի միջոցով իրենց պարտականությունների կատարումը կցել ուրիշի վրա։ Կրքոտները իրենք հաճույքով պարտականություն են կատարում նրանց հանդեպում, հանդեպ որ կապված են, եւ եթե ինչ-որ մեկ իրանց դուր չի գալի, եթե նույնիսկ իրանք պարտականություն ունեն այդ ազնվորության հանդեպ, իրանք կարող են իրենց պարտականություններից հրաժարվել։ Առաքինիները իրենք պարտականություն են կատարում 2 տրամադրություններով, մեկը դա իրանք պարտականություններ են կատարում բոլորի հանդեպ, առանց այդպես խտրականություն դնելու, հա, բայց իրենց պարտականությունները կատարելու դիմաց սպասում են ճիշտ վերաբերմունք։ Եվ վերջնականում իրականում ամենազարգացած մարդիկ հոգևոր տեսանկյունից իրենք, ինչպես մենք տեսանք, պարտականություններ են կատարում եւ կախված չեն դրանից, թե ով ինչպես կգնահատի իրենց, ուրեմն, բարոյականությունը բոլոր հարցերում։ Մենք տեսանք, որ Տեր Քրիստոսն ինքը առաջ քաշեց հաջորդ գաղափարը, որ պարտականություններ կատարող կենդանիակների համար շատ կարեւոր է ունենալ օրինակը։ Հա, Արջունան ինքը իրականում տրանսենդենտալիստ էր։ Ինքը գերակուն աստծո ազնվորության մաքուր դվիրյալն էր։ Մենք պետք է ընտելանանք, որ արիացիները իրենք ընդհանրապես մոտիկ նույնիսկ չեն գալիս այդ գաղափարին,
որ կարող է պատահի, որ հոգևոր աշխարհում կերակուր աստու ազդավորությունը ինքը ունի, ուրեմն մենակ բաներ, ասեք, ինքը ունի մենակ ծառաներ եւ մի տղա։ Հա, իրանք մի քիչ այլ կերպով են նկարագրում հոգևոր աշխարհը, մենք դրա մասին մանրամասը կխոսենք, ինքը գերագույն աստու ազդավորությունն էլ դրա մասին կխոսի, եւ իրականում արիացիներ իրանք պնդում են, իսկ իրանք միակն են, ով որ իրաց թույլ է տալիս ընդհանրապես այդ թեման, այդ թեմային մոտիկ գալ, հա, եւ իրանք շատ պարզ հասարակ գրում են նրա մասին, որ հոգևոր աշխարհը ինքը ռիվալ կառուցվածք ունի, որ գերագույն աստու ազդավորությունը ինքը շատ ակտիվ հարաբերություններ ունի կենթանեյակների հետ տարբեր տեսակի, հա, եւ հիմա Արջունան ինքը հոգևոր աշխարհից եկած կենթանեյակ է, որը սովորաբար միշտ գնում է այնտեղ, որտեղ գնում է հենց ինքը Տեր Իշտան, հա, եւ իր հետ միասին իրանք պաշտպանում են հոգևոր դաշտը միշտ։ Եվ այսինքն ինքը Տեր Իշտայի կամ Աստծո հավերժ ընկերն է, մտերիմ ընկերը։ Հա, եւ այս պահին ուրեմն Տեր Իշտան ինքը այդպիսի գաղափար առաջ քաշեց, որ այ բոլոր այն 4 տիպի պարտականությունները, որը մենք քննարկեցինք, բացի տրանսենդենտալիստներից, այդ բոլոր ազնվորությունները իրանք ինչ որ մի պայմանավորված վիճակ ունեն։ Պայմանավորված վիճակը դա կենդանեակի գիտակցությունը սահմանափակող ուրեմն կոմպոնենտ է։ Եվ դա նշանակում է, որ եթե օրինակ են ծառայում սովորական կենդանեակներ այն իմաստով, որ իրանք հոգևոր աշխարհից անկած հոգիներն են, ի տարբերություն տրանսենդենտալիստերի, որոնք իրանք ոչ թե անկած հոգիներ են, այլ իրանք այն հոգիներն են, որոնք եկել են, հատուկ եկել են, ուրեմն ինչ որ աջակցություն ցույց տալու հոգևոր դաշտին, հա, եւ ուրեմն այստեղ այդ 4-ը իրանք անպայման ինչ որ մի թերություն են մտցնում մարդկային հասարակության հարաբերությունների մեջ, եւ միայն տրանսենդենտալիստներն են, Տեր Իշտայի գաղափարը դա է, որ այն ազնվորությունները, որոնք իրենք հասել են կատարելության, իրենք կարողանում են պարտականություններ կատարել ընդհանրապես ոչ մի կապվածություն չունենալով, որովհետև ցանկացած կապվածություն ինքը կարող է բանալի այդպիսի տրամադրություն ստեղծի, որ ազնվորությունը ինքը կորցնի իր օբյեկտիվությունը, այսինքն դառնա կողմնակալ, բնական է իր կապվածության օբյեկտի հանդեպ, չէ՞, եւ ճիշտ օրինակ ցույց տալու համար ամենակատարյալը դա այդ տրանսենդենտալիստերն են, որոնք իրանք ոչ թե ընկել են հոգևոր աշխարհ, անդյութական աշխարհ կներեք, այլ եկել են հոգևոր աշխարից գիտակցաբար, եկել են հատուկ ուրեմն քրոնական դաշտին աջակցելու։ Տեքստերը իրանք հնչում էին այսպես, մի հատ այսպես էլի բոլոր տեքստերը կարդալով գնանք, հա, ուտը իրանք գեղեցիկ տեքստեր են, էլի։ Այն մարդը, ով երանելի եւ ինքնաբավարարված է, ինքն իր մեջ անշուշտ մտքով պայծառացած է, նման մարդը պարտականություններ չունի, կատարելով նախասահմանված պարտականությունները իր իրական եսը գիտակցած մարդը ոչ մի նպատակ չի հետապնդում, սակայն նա պատճառ չունի եւ չկատարելու իր պարտքը։ Ապրելով այս աշխարհում նա կարիք չունի ապաստան գտնել այս աշխարհի կենդանեակներից որևիցե մեկի մոտ։ Այդ պատճառով մարդ պետք է գործի պարտականության զգացումից չծկտելով իր գործունեության պատուգներին կամ չանհանգստանալով դրանց համար, քանզի այդպես գործելով նա հասնելու է գերագույնին։ Այնպիսի թակավորներ, ինչպիսին են ճանական կատարելության են հասել, միայն շնորհիվ նրա, որ կատարել են իրենց համար նախասահմանված պարտականությունները։ Այդպես էլ դու պետք է զբաղվես քո գործով սովորական մարդկանց համար օրինակ ծառայելու նպատակով։ Ինչ որ անում է մեծ արգո մարդը, սովորական մարդիկ հետևում են նրա օրինակին,
Եվ ինչպիսի կարգ էլ որ նա սահմանում է սեփական օրինակով, ողջ աշխարհը հետևում է դրան։ Ով Բրիտանի որդի, ես որևէ պարտականություն կատարելու կարիք չունեմ, քանի որ բոլոր երեք աշխարհներում չկա ինձ համար գայթակղիչ կամ անհասանելի մի բան։ Այնուամենայնիվ, ես միշտ կատարում եմ իմ պարտքը։ Ով պարտա, եթե ես երբևէ դադարեմ մանրազնդին կերպով կատարել իմ պարտականությունները, մարդիկ անշուշտ կհետևեն իմ օրինակին։ Եթե ես չկատարեի իմ պարտականությունները, բոլոր այս աշխարհները կդատապարտվեին ոչնչացման։ Ես կդառնայի անցանկալի սերնդի առաջացման պատճառ, և այդպիսով կխախտեի բոլոր կենդանիակների անդորը։ Օպարատայի սերունդ, տգետ մարդիկ իրենց պարտականությունները կատարում են կապվելով դրանց, մինչդեռ կիրթ անձնավորությունները անում են նույն բանը ոչ թե շահի համար, այլ որպեսի պաշտպանեն ուրիշներին։ Իրենց գործունեության պտուղներին կապված տգետների միտքը չանհանգստացնելու համար իմաստունը չպետք է ստիպի նրանց դադարեցնել ամեն տեսակի գործունեություն։ Դրա փոխարեն նա ինքը պետք է առանց կապվածության կատարի իր պարտականությունը և նրանց ներգրավի նախասահմանված գործունեության մեջ։ Կեղծեսի կողմից մոլորության մեջ ընկած հոգին կարծում է, որ ինքն է գործում, մինչդեռ իրականում բոլոր գործողությունները կատարվում են դյուտական աշխարհի երեք գոյավիճակների կողմից։ Ով հաղթաբազուկ, սակայն դա, ով ըմբռնել է բացարձակ ճշմարտությունը, երբեք չի ներգրավվում զգայական վայելքի մեջ, քանի որ հասկանում է, որ դա միայն զգայարաններն են նյութական աշխարհի օբյեկտների ազդեցության տակ համագործակցում իրենց օբյեկտների հետ, և այդ իսկ պատճառով նրանք չեն կապվում դրանց։ Ուրեմն, ինչպես տեսնում ենք, տեսակետի իմաստով շատ անսովոր գաղափարներ են, այստեղ հնչում շատ անսովոր տեսակետ է արտահայտվում, հատկապես վերջի երկու տեքստում։ Ուրեմն, ինչ ասեց Տեսչի Կրիշտան, հա, մենք տեսանք, որ ինքը գաղափար առաջ քաշեց, չէ՞, որ կեղծեսի առաջի գաղափարը դա նաեր, կներեք, որ տգետ ազդավորություններին չի կարելի անհանգստացնել իմաստությամբ, հա, այսինքն տգետ ազդավորությունները, բայց գիտեմ, Տեսչի Կրիշտան հետագայում դեռ կասի, թե ինչպես են տգետները վերաբերվում գիտելիքին, մենք պետք է հասկանանք, որ տգետ ազդավորությունները իրենք զարգացման, դրա համար էլ հենց տգետ են դարձել, էլի կյանքից կյանք, որտեղ իրենք զարգացման հանդեպ հակում չունեն։ Իրենք հակված են փորձեր կատարել, միայն փորձեր կատարել իրենց կյանքը վայելել, իսկ զարգանալ ոչ մի դեպքում այդպիսի հակում չունեն։ Հա, հիմա տեսեք սերներս, ես սա նշանակում է, որև որ իմաստունը ինքը փորձ է կատարում տգետին բարձացնելու, չէ, տգետը ինքը գիտելիքի հանդեպ հակվածություն չունի և ինքը մի շատ վտանգավոր որակ ունի, որը ես միշտ նշում եմ, որտեղ որ ես առաջի անգամ կարդացի այդ որակի մասին բագավատ գիտայում, գիտեք, ես կարող եմ ասել, որ այն մենակ այդ սկզբունքի շուրջ մտածելով և նկատելով այդ սկզբունքը նյութական աշխարհում մարդկանց մոտ, հա, աշխարհը ինձ համար դարձավ 70%-ով ավելի հասկանալի։ Տեսչի Կրիշտան ինքը դեռ կասի, որ տգետները իրենք սևը ընդունում են սպիտակի տեղ, սպիտակը ընդունում են սևի տեղ, և հիմա ամենակարևորը, և 100%-ով համոզված են, որ իրենք ամեն ինչ ճիշտ են գնահատում։ Չէ՞, տեսեք, երբ որ մարդը ինքը 100%-անի համոզվածություն ունի, որ ինքը ճիշտ է գնահատում, չէ՞, դա նշանակում է, որ ինքը հակում չունի, եթե ըստ էությամբ խոսանք, ինքը հակում չունի ուսուցիչ ընդունելու,
Այսինքն ինքը հակում չունի ընդունելում ինչ-որ մի մարդու, որը ինքը ավելի բան է, ավելի գիտուն է, հա, եւ կարող է զարգացում տալ։ Իրանք դրա հանդեպ խուլ են։ Եվ Տաջիկիստան այստեղ այսպես մեզ հուշում է։ Հուշում է, որ եթե դուք իրոք իմաստուն եք, դուք ժամանակ չեք ծախսի նրա վրա, որ խոսեք իմիննը տգետների հետ, մոլորվածների հետ, անսահման համբերությամբ, բայց տգետների, որոնք իրենք համառորեն ոչ մի հակում չունեն զարգացման հանդեպ, հա, իրենց հետ ճիշտ վարվելակերպը այլ է։ Իրենց հետ ոչ թե խոսում ենք, ինչու՞, որովհետև իրանք չեն լսում։ Ինչու՞ չեն լսում։ Որովհետև իրանք վստահ են, որ իրանք ճշմարտությունը հասկանում են։ Այդ դուք եք, որ մոլորության մեջ եք։ Հասկանում եք։ Եվ ուրեմն Տաջիկիստան ինքը առաջարկեց այսպիսի ելք, որ պետք չի իրանց, եթե դուք իմաստուն եք, դուք իրանց չեք անհանգստացնի գիտելիքով, բայց ինչ է պետք անել։ Իրանց պետք է իրանց համար աննկատ զբաղեցնել ճիշտ գործունեության մեջ։ Հասկանում եք։ Բարոյականության դաշտում դա տարբեր տեսակի տրադիցիաներն են։ Դա որտեղ կարելի է ուղղակի միշտ առաջարկել, ասել, արի մի հատ իրար հետ այսինչ բան անենք, այսինչ տեղ ինձ կոգտես, այսինչ տեղ էսպես կանես, եւ դուք բան ասեք կամաց-կամաց իրան ներգրավում եք մարտականություններ կատարելու դաշտը։ Ամենակարևորը ֆրիջոն մի ճիշտ բան արեց, անպայման խրախուսում եք, բայց դեռ չեք խոսում։ Եվ որ ինքը այ գտնվելով առաքինի ազնվելության ազնվությունների շրջապատում, հա, այսպես էլի ներքաշելով իր մեջ այդ մտնոլորտը, որի մեջ ապրում են հանդարտ, խաղաղ, իմաստուն մարդիկ, կամաց-կամաց խորանանում է եւ սկսում է հարցեր տալ։ Ինչու՞ համար։ Որովհետեւ ինքը տեսնում է, որ իմաստուն մարդը ինքը կարողացել է իր կյանքը կազմակերպել այնպես, որ լինի երջանիկ։ Հասկանում եք։ Եվ հիմա ուրեմն սա շատ կարևոր գաղափար է, որի վրա մենք պետք է շատ մեծ ուշադրություն դարձնենք։ Հիմա ինքը ասաց, որ իրական կիրթ մարդը ինքը պարտականություն է կատարում ոչ թե իր վայելքի համար, այլ որ ուրիշին պաշտպանի։ Ինչի մասն է այստեղ խոսքը։ Տեսեք, մարդը ինքը պարտականություն ունի իր երեխաների հանդեպ։ Երեխաները իրենք անզոր են ապահովելու իրենց կյանքը։ Նո, բացառապես շատ ծանր դեպքերի։ Եվ որ այդ ծանր դեպքերն են, երեխաները իրենք կամ գող են դառնում, կամ մուրացկաններ։ Հիմա, ուրեմն իրենք անզոր են, չէ՞։ Եվ որ գիրտ մարդն է պարտականություն կատարում, հա, ինքը պարտականություն է կատարում ոչ թե այն կենցաղային մի հատ ասացվածք ունենք մենք, չէ՞, որ դե երեխա կունենաս, որ կյանքիդ վերջում մի բաժակ ջուր տվող ունենաս։ Եվ ուղղակի հակառակը, եթե մենք նկատում ենք աստվածամերժության դարաշրջանում, որտեղ կակրաս ծնվում են կենցաղիակները, որոնք հակում չունեն պարտականությունների հանդեպ, իրանք մեծ հաճույքով ընդունում են, եւ որ իրենց հանդեպ են պարտականություն կատարում, այսինքն մեծ հաճույքով շահագործում են իրենց ծնողների բարոյականությունը, հա, բայց երբ որ գալիս է այդ բախտալի ժամանակը, որ պիտի մի բաժակ ջուր տան, ոչ մի այդպիսի բան շատ հաճախ տեղի չի ունենում, չէ՞։ Եթե մենք կարողանում ենք, ասենք, այդպես էլ ուրشادիր նայենք, մենք համոզվում ենք, որ այդպիսի բան կներեք ես մի հատ հենվեմ, որ այդպիսի բան ինքը իրականում տեղի չի ունենում շատ հաճախ։ Հիմա, այսինքն առաքինիները, իրանք ոչ մի շահ, այլ իրանք այդպիսի մտքեր էլ չունեն, էլի, որ հետո ինձի ջուր է տալու։ Կտա չի տա, դա մեծ հարց է, հա, բայց ես հիմա այս պահից գիրտ մարդը ինքը ուրիշին պաշտպանելու, այսինքն ինքը երբեք չի չարաշահում իր դիրքը, երբ որ կա ինչ-որ մեկը, ում երջանկությունը, կյանքը իրենից կախված է։
Եվ ինքը պարտականություններ է կատարում, մինչև վերջ իր պարտականությունները կատարում է, որպեսի նրանք, ովքեր իրենից կախված են, չհայտնվեն այնպիսի իրավիճակներում, որ վախենան ապագայից։ Չէ, ուրեմն, այ հիմա տեսի Քրիշտան ինքը այդ գաղափարը առաջ քաշեց։ Եվ տեսեք, երբ որ ազդավորությունը ինքը իր մեջ ինչ որ մի էգոիստական, շահադիտական բան ունի պարտականություններ կատարելուց, չէ՞, փաստացի արացիները այստեղ շատ հետաքրքիր բան ասեցին։ Իրենք ասեցին, եթե այդպիսի բան կա, այդ մարդը ինքը իրականում կիրթ չի։ Կիրթ է այն ազդավորությունը, որը առանց շահադիտական նպատակների պարտականություններ է կատարում։ Կինը ունի պարտականություն, ուրեմն, ապահովել տան հարմարավետությունը, մաքրությունը, պատասխան տալ ընտանիքի անդամների հակուկապի, կերակրի եւ այլի համար եւ ամուսնու զգայական վայելքի համար։ Չէ՞։ Եվ եթե կինը ինքը ներքինից կիրթ կին է, ինքը առաջի հերթին անպայման հակում ունի իր պարտականությունները կատարելու, երկրորդ հերթին ինքը դառնում է հենց այդ տրամադրություններով, հասկանում եք, որ այդ դիմացինս, որ ինքը վայլի իր, ասենք, ուտելիքը, վայլի իր հագուստը, վայլի հարմարավետությունը, վայլի իր անձնական կյանքը, այդ ամեն ինչով ինքը ինձանից է կախված։ Եվ այդ ամեն ինչը ես իրան ապահովում եմ, ոչ թե այն պատճառով, որ ինքը այսօր ինձի ոնց վերաբերվեց, այդպես էլ ես արեցի, հա, կամ ասենք, չէ, այն առաքինի մարդը ինքը հաճույք է, ոչ թե ինքը այսպես բան էլի ծանր տրամադրության մեջ է պարտականությունները կատարում, այնպես որ բոլորը հասկանան, որ ինքը վատ տրամադրություն ուներ, որ եթե ինքը կարողանար, ինքը այսօր ոչ մի բան էլ չէր անի, բայց արեց։ Դա կրքերի գոյավիճակի ազդեցության տակ գտնվող մարդկանց, ուրեմն, հոգեվիճակը կարող է լինի։ Եվ այո, իհարկե, դա ավելի բարձր դիրք է, քան եթե ազդավորությունը ինքը ուղակի, եթե տրամադրություն չունի, պարտականությունը չկատարի։ Կամ ասենք, այդ էլի, որ ասենք, միանգամից դադարի իր պարտականությունները կատարել, որպեսզի դիմացինին պատժի, եթե դիմացինն էլ իր պարտականությունների մեջ է թերի մնացել։ Առաքինի ազդավորությունը ինքը հաշվի չի առնում, թե իր դիմացինը ինչի ինչպես է անում, ինչու համար, որովհետև ինքը կապ ունի հաստատած Աստծո հետ, հա, եւ ինքը շատ լավ գիտի, որ իր լավի եւ վատի համար իրան Պողոսն ու Մինասը չեն պատասխան տալու, այլ Գերագույն Աստծո ազդավորությունը։ Եվ ինքը հանգիստ հոգեվիճակով շարունակում է կատարել պատշաճ կերպով լավ տրամադրության մեջ իր պարտականությունները։ Որտեղից է ծնվում այդ լավ պարտականություն, այդ ուրախ տրամադրությունը, ոչ թե դիմացինի թերություններից, հասկանում եք, այլ Գերագույն Աստծո ազդավորության կատարյալ բնությունից, որովհետև այդպես չի լինում, որ դու անշահախնդիր քո պարտականությունները կատարես, իմինդ անշահախնդիր, այլ որ դու պատասխան չես սպասում, սա շատ կարևոր նրբություն է։ Եվ Գերագույն Աստծո ազդավորությունից պատասխան չստանաս։ Այսինքն, խոսակցությունը գնում է այսպես. մենք Գերագույն Աստծո ազնվորությունը ինք ամենասկզբից առաջ քաշեց այս գաղափարը. կամ ես, կամ դուք, այդ կամ ես, կամ դուք նշանակում է, ես ունեմ իմ կամքը, ես ազնվորություն եմ, եւ ես ունեմ իմ կամքը, իմ վերաբերմունքը, եւ դուք եք ազնվորություններ, եւ բոլոր ազնվորությունները, եւ ես, եւ դուք, հա, մենք նախատեսված ենք շփման համար։ Այդ շփման մեջ անհատականություն նշանակում է, որ ամեն մեկը ունի ազատություն շփվել ում հետ ուզում է եւ ինչպես ուզում է։ Ուղղակի բազմազատությունը արարելուց Գերագույն Աստծո ազնվորության նպատակն է եղել, որպեսզի բոլորը երանելի լինեն։ Եվ երբ որ ինչ որ մի կենդանի էակ, մի ուրիշ կենդանի էակի նախանձի հիմքի վրա տարապանք է պատճառում, Գերագույն Աստծո ազնվորությունը
դրա դիմաց հատուցում է։ Եթե ոչ, ուրեմն տեսեք, էլի այսպիսի բանաձև է էլի ստացվում։ Ես պարտականություններ կատարող եմ, օրինակ, եւ ունեմ պարտականությունները չգնահատող ընտանիքի անդամներ, ենթադրեք։ Եթե ես կապված եմ դրան, որ այս պարտականություններ եմ կատարում եւ ակնկալում եմ, որ իմ ընտանիքի անդամները պետք է, ուրեմն, ինչ որ ձևի գնահատեն այդ հանգամանքը, որ ես պարտականություններ եմ կատարում։ Չէ՞։ Այստեղ արդեն տեսեք, եթե իրանք աշնորհակալ մանձնավորություններ են, գալիս են ամենը երկու ելք։ Կամ ես պետք է այդպեսի այդ ընտանիքից բաժանվեմ, ինչ որ մեր ժամանակները թույլ է տալի, առաջներում այդ խոսակցությունը հնարավոր չէր։ Կամ պետք է բաժանվեմ այդ ընտանիքից եւ գնամ մանգամ մարդիկ, ովքեր որ կգնահատեն պարտականություններ կատարելը։ Եվ մեր ժամանակներում այդպիսի մարդկանց հանդիպելը դա այդքան էլ հեշտ չի։ Չէ՞, որտեղ բոլորն տրամադրված են մեկը մյուսին վայելելու, քանի վայելում են ամեն ինչ լավ է, հենց որ չվայելեցին, իրաց համար մեկ է, դու պարտականություն կատարեցիր, չկատարեցիր, ինչ արեցիր, ամբողջապես հարաբերությունները վատանում են, չէ՞։ Բայց ինչևից է, որպես թեորիա, որպես ելք, ես կամ այդ ելքը ունեմ, որը ինձ հույս է տալիս, որ կարող է պատահի, ես հանդիպեմ մի ազդավորության, որը կգնահատի իմ պարտականություններ կատարելու ձիրքը։ Եվ այդ ժամանակ ես կլինեմ, եթե ոչ երջանիկ, ապա գոնե բավարարված մարդ, չէ՞։ Կամ երկրորդը, որ ես, ասենք, այսպես եմ, հույս չունեմ, որ ես կարող եմ ինչ-որ նորից ինչ-որ մի պարտյոր գտնելու, չէ՞։ Եվ դրա համար մնում եմ այնտեղ, որտեղ կամ մնում եմ այդ կամ ասենք ուրիշ գաղափարներից։ Ես բարոյական մարդ եմ, չեմ պատկերացնում, որ ինչ որ երկրորդ անգամ ինչ որ եսի միջեր պիտի լինի իմ կյանքում, չգիտես ինչ, ես կամ այդպիսի մարդիկ էլ չէ՞, դեռ փարկաստում միջի հիմա դեռ կա։ Հասկանում եք։ Եվ ասենք այդպիսի ազնվորությունը ինքը ոչ միտեղ չի գնա, ինքը չի լքի աշնորհակալ մարդկանց, ինքը իր ամբողջ կյանքում այդ աշնորհակալ մարդկանց հանդեպ իր պարտականությունները կկատարի, բայց այդպես համբերության հիմքի վրա եւ միշտ դժբախտ։ Հասկանում եք։ Ահա, եւ կա երրորդ, հաջորդ կատեգորիա մարդիկ, որոնք իրենք իրական հոգեոր մարդիկ են եւ իրենք հարաբերությունները կառուցելուց, տեսեք, ես պարտականություն եմ կատարում եւ հույս ունեմ, որ Պողոսը ինձ պիտի պատասխանի։ Այդ որ ես հույս ունեմ Պողոսը, գերագույն Աստծո ազնվորությունը այդտեղ չի խառնվում։ Որտեւ ես չեմ ասել, ես քեզանից պարտական, ես քեզանից պատասխան եմ սպասում։ Եվ որ ես ասում եմ, այնպես արա, որ Պողոսը գնահատի, թե ես ինչ եմ անում, իրականում դա բռնություն է, եւ գերագույն Աստծո ազնվորությունը ինքը այդպես չի անի, ինքը չի խառնվի։ Հասկանում եք, ինքը կենտանեյակի վերաբերվելու ազատության վրա երբեք ոտնձգություններ չի կատարում։ Սա ամենամեծ մոլորությունն է, որը սովորաբար ունենում են հոգևոր մարդիկ, երբ որ իրանք մտածում են, որ եթե իրենք հոգևոր են, իրանց խաթր գերագույն Աստծո ազնվորությունը ինքը ուրիշ կենդանեյակի հանդեպ բռնություն կգործադրի, որպեսզի պարտադրի, որ իրանք գնահատեն։ Գերագույն Աստծո ազնվորությունը դա երբեք չի անի։ Հիմա ավելացնեմ, նայողը կանի եւ դա բռնություն է։ Գերագույն Աստծո ազնվորությունը երբեք չի անի։ Հիմա, եւ այդտեղ ես այո, միշտ պատճառ կունենամ մնալ դժբախտ։ Ինչպես է հոգևոր մարդը դառնում լինում երջանիկ, եթե ինքը անշտորակալ մարդկանց մեջ է ապրում։ Որովհետեւ ինքը ունի իր կապը Աստծո հետ, եւ ինքը պատասխանը սպասում է Աստծուց։ Հա, օրինակ, Աստված ջան, դու ինձ ասել ես, այսպես արա, այսպես արա, այմա մենք կարմա յոգան ենք, չէ՞, ուսումնասիրում, այստեղ խոսացում է, թե ինչպես անես, հա, դու ինձ ասել ես, այսպես արա, այսպես արա, այսպես արա, եվ կստանաս այս, այս, այս,
չէ, մենք ձեզ հետ քննարկում ենք արիացիների հոգևոր կյանքը 4 փուլ է, առաջի փուլը նախատեսված է տարապանքից ազատվելու երջանկության մեջ հաստատվելու։ Ինչի հաշվին, չէ՞ որ մենք դա պիտի հասկանանք, եւ իմիջանոց մերես բոլոր խոսակցությունը մենք սկսել ենք հենց այս փուլի կարևորության համար, որ արիացիները իրենք կարողանում էին հասնել նրան, որ իրենց հասարակության մեջ տարապող մարդիկ չկային, եւ պրակտիկորեն բոլորը, եթե նույնիսկ երջանիկ չէին, ապա բավարարված էին։ Թեկուզ հիմնականում երջանիկ էին, սա ավելացնեմ, էլի։ Հասկանում եք սերիներս, չէ՞։ Եվ ուրեմն ասենք, այստեղ այդ գաղափարներն են առաջ գալիս, չէ՞, որ իսկ եթե որ ազնվորությունը ինքը այդ հոգևորի մեջ հաստատված է, ասենք կա երկու ելք։ Աստվածյան, դու ինձ ասեցիր սենց պահի, սենց պահի, սենց պահի, Պողոսը թքեց իմ ամբողջ պահվածքի վրա։ Հիմա ես դժբախտ եմ, բայց ի՞նչ անեմ։ Եվ կա երկրորդը։ Աստվածյան, դու ինձ ասեցիր սենց արա, սենց արա, սենց արա։ Հա, եւ եթե դուք ուշադիր լինեք, ամբողջ Բագավադ Գիտան, Տեշիկրիշտան ոչ մի տեղ չի ասի, որ եթե դու այդպես անես, քո դիմացիդը քեզ ճիշտ կվերաբերվի։ Ինքը միշտ կասի, այդպես ես անում, ես եմ քեզ ճիշտ վերաբերվում։ Իսկ ես քեզ միշտ եմ ճիշտ վերաբերվում։ Պրոստե որ դու սխալ բաներ ես անում, ես ստիպված եմ քեզ խիստ վերաբերվեմ։ Երբ որ դու ճիշտ բաներ ես անում, ես մեծ հաճույքով, ուրեմն, բան եմ անում, ողջունում եմ քեզ, շահագրգռում եմ, որպեսզի դու շարունակես ավելացնել քո մաքրությունը։ Եվ այստեղից է գալիս այդ ներքին բավարարվածությունը, այսինքն ազնվորությունը ինքը գիտակցում է եւ այդ գործողությունները կատարում է, այ ոնց որ ասում եք, կոպիտ ասած Աստծո հաթը, որտեղ ինքն է այդպես ասել, հա, եւ երբ որ ինքը իրան պատշաճ կերպով է պահում, Աստծուց էլ պատասխան է տա սպասում։ Իսկ Աստված, երբ որ պատասխան է տալիս, կենթանիակը չի կարող երջանկություն չզգալ։ Ում հետ էլ ուզում է ապրի, ով ինչ ուզում է արած լինի, ով ուզում է գնահատի, ով ուզում է չգնահատի, եթե գերագույն Աստծո ազնվորությունը գոհ է մնացել, ինքը այնպես է արտահայտվում այդ հոգու կամ այդ ազգի կամ այդ պետության մեջ, որտեղ այսպես ամեն մեկը կոպիտ ասած երջանկության մեջ լող են տալի։ Հասկանում եք, եւ այստեղ շատ կարեւոր այդ տրամադրության տեսանկյունից շատ կարեւոր գաղտնիք է դա։ Հիմա սերիներս, ուրեմն, եւ ուրեմն մենք կարողանում ենք հասկանանք, չէ՞, որ այդ ազդավորությունները, որոնք իրենք տարբեր տրամադրություններ ունեն, ուրեմն պարտականությունների հանդեպ, իրանք նաեւ տարբեր արդյունքներ ունեն։ Հիմա, եւ տգիտության, եւ կրքերի, եւ նույնիսկ առաքինության գոյավիճակների ազդեցության տակ ազդավորությունները ունեն կեղծ ես, այսինքն նույնացնում են իրենց նյութական մարմնի հետ։ Սա ամենակարևոր գաղափարներից մեկն է, որտեղ արիացիները իրենց առաջ շատ պրակտիկ նպատակներ են դնում։ Ընդհանրապես, երբ որ իրանք ինչ-որ մի բան հայտարարում են, չէ՞, իրանք երբեք էլի այսպես էլի, չէ՞, լղոզված գաղափարները արիացիները ընդհանրապես չունեն, կներեք կոպիտ արտահայտության համար, հա՞։ Իսկ իրանք ինչ են ասում, այնուամենայնիվ եթե իրանք ասեցին՝ դու հոգի ես, չէ՞, իրենք անմիջապես քեզ ցույց են տալի ճանապարհը, թե դու ինչ ճանապարհ պիտի անցնես, որ ոչ թե սենց պրոստը լսես ու հավատաս, այլ գիտակցես, որ դու հոգի ես, հա, համոզվես, որ դու հոգի ես, գտնես քո հոգուն, որին հիմա կործրել ես։ Եվ ուրեմն արիացիները իրենք մանրամասը բացատրում են, թե հոգին ընդհանրապես ինչպես է միանում յութական մարմնին։
Փառկաստու ժամանակակից արվեստագետները իրենք նույնպես մտնում են արիացիների գաղափարախոսության մեջ, այնտեղից իրենց համար ինչ-որ գաղափարներ են վերցնում, որի հիմքի վրա շեդևր ֆիլմեր են նկարանում, որոնք դառնում են բաներ, այսպես էլի, շատ ընդունված եւ հանրահայտ ֆիլմեր, եւ այդ իմաստով ես կարող եմ օրինակ ունեմ, որի միջոցով շատ պարզ կարող եմ ձեզ ներկայացնել, թե ասենք արիացիները իրենք ինչ գաղափար են առաջ քաշում, որտեղ այդ ֆիլմի գաղափարը ինքը վերցված է վեդայական գրականությունից։ Դա ավատար ֆիլմն է, դա մատրիցա ֆիլմն է, հա, որտեղ ազնվորությունը իր ֆիզիկական մարմնով, տեսեք, այնտեղ իրանք ասում են հոգին ու իր նյութական մարմինը, այստեղ ասում են հակառակը՝ իր ֆիզիկական մարմինը եւ ինչ որ վիրտուալ աշխարհ, որտեղ ինքը ունի ինչ որ վիրտուալ մարմին, որի հետ կապ ունի հաստատած։ Հիմա, տեսեք, հոգևոր տեսակյունից արիացիները իրենք ասում են այդ կապը, ինչով որ կենթանեակը իրան նույնացնում է նյութական մարմնի հետ, դա կենթանեակի գիտակցությունն է։ Իսկ երբ որ աստվածամերներն են իրանք այդ նույն գաղափարի վրա ինչ որ գեղեցիկ բան ուզում նկարեն, իրանք ցույց են տալիս, որ մարմնին բան, ինչ որ մի հատ բան են միացնում, կաբել։ Դա ինչ որ մի հատ կաբել են միացնում, որ ինչի անում, ազդում է այդ ազդավորության գիտակցության վրա։ Եվ այդ աստված գիտակցությունով ինքը իրա սկսում է նույնացնել ինչ որ մի հատ մարմնի հետ վիրտուալ աշխարհում։ Հասկանում եք, բայց գաղափարը ինքը նույնն է։ Ես երբ պրոստ այդ օրինակները վերում եմ, որտուք որ պարս սովորական ձեր արդեն են գաղափար, այն ինչ որ դուք տեսել եք եւ ընտելացած եք այդ գաղափարին, որպեսզի պարս հասկացվի, թե արիացիները իրանք ինչ գաղափար են, չէ՞, առաջ քաշում։ Ուրեմն հիմա, տեսեք, այ ավատարի մեջ, չէ՞, վերջնականում հերոսը ինքը լրիվ իրան նույնականացրեց այդ մարմնի հետ, չէ՞, եւ փաստացի ոնց որ այդ կյանքը դարձավ իր ընտրությունը, այն նյութական գոյությունը կենթանեյակ, ինքը մոտավորապես այդպիսի բան է, ուղղակի գլխի մեջ կաբել չկա, էլի իր գիտակցությամբ ինքը իրան նույնացնում է նյութական մարմնի հետ, այսինքն այնքան է կենտրոնանում այդ մարմնի վրա, եւ գիրագույն աստու ազնվորությունը ինքը մենակ դա է անում, ինքը ապահովում է, որ այդ կենտրոնացման մեջ կենթանեյակը ինքը չշեղվի։ Ուսած, գիտակցությունը կոպիտ ասած կարիդորի մեջ է մտցնում։ Եվ ինքը իրան բան է, նույնացնում է կեղծ եսի հետ։ Այդ կեղծ եսը մենք քնարկել ենք, չէ՞, ձեզ հետ, ըստ արիացիների, օրինակ մարդը ինքը երկու մարմին ունի, չէ՞, իրականում բոլորը երկու մարմին ունեն՝ կոպիտ, նուրբ։ Կոպիտ մարմինները իրանք տարբերվում են։ Ինչ որ մարմիններ կան, որ ինչ որ զգայարաններ ունեն, ինչ որ զգայարաններ չունեն, մեկը ոտքեր ունի, մյուսը չունի, մեկը ջրում է ապրում, եսի միջ, բայց հիմնականում դա ընկալող, այսպես, մարմինը, նյութական մարմինը ինքը բաղկացած է ընկալող գործող զգայարաններից։ Հիմա կախված նրանից, թե ինչ մարմին է, կամ ոտք ունի, կամ ոտք չունի, կամ պլավնիկ ունի, կամ ինչ որ մի բան, որով ինքը ընկալում է արտաքին աշխարհը եւ շարժվում նրա մեջ։ Եվ կա նուրբ մարմին։ Նուրբ մարմինը ինքը բաղկացած է բտկից, բանականությունից եւ կեղծ եսից։ Եվ որ գիտականներ իրանք ասում են, որ իրանք կշռել են հոգին, իդե հոգու հետ այդ ամեջը ոչ մի կապ չունի։ Իրանք կշռում են, եթե նույնիսկ կշռում են, հա, ինչին ես բավականին սկեպտիկ եմ վերաբերվում, բայց եթե նույնիսկ կարողանան կշռել, իրանք կարողանում են կշռել նուրբ մարմինը, որովհետև հոգին ինքը իր մարմնով նյութական աշխարհի, նյութական մարմնի մեջ չի, ինքը էստեղ է միայն իր գիտակցությունով։ Դրա համար այն ազդավորությունները, որոնք իրենք ինպերսոնալ պրակտիկայով են զբաղվում, կամ ասենք ոչ մեդիտացիոն պրակտիկաներով են զբաղվում, եթե իրանք, դու մեր ժամանակներում այդպիսի մարդիկ չկան, բայց եթե հանկարծ այդպիսի մարդիկ լինեին, ինչպես նրանք կային արիական քաղաքակրթության ժամանակ, իրենք այսպես պարզ տեսնում են հոգին որպես մի հատ կետ սրտի մեջ,
Ի տարբերություն որոշ աստղագետների, ես ցավոք սրտի պետք է նշեմ, որ նույնիսկ զարմանում եմ, թե ինչպիսի քանակությամբ մարդիկ են հավատում եւ շարունակում լսել այն գաղափարը, երբ որ իրենց ասում են, որ ձեր հոգին դա մութ է։ Հոգին ինքը այդպիսի գրականություն չկա եւ այդպիսի պրակտիկա չկա, որ ինչ որ մեկը ռեալ տեսնի, հո ազատագրվի դիտական եւ որ մարդը ինքը ասում է մութ է, դա ինքնըստինքյան նշանակում է, որ իր վրա իրականում թողինձների, բայց այդ ազդում է տգիտության գոյավիճակը։ Տգիտության գոյավիճակն է ամեն մութ բան սիրում։ Հիմա սիրելիներս, չէ՞, ուրեմն տեսեք, եւ ասենք այ այդ իմաստով, չէ՞, հոգին ինքը ներկա է նյութական մարմնում իր գիտակցությամբ, եւ այդ գիտակցությունը ինքը իջ արած, այդ գիտակցությունը ինքը երբ որ գտնում է, դա շուտ էներգիա է, չէ՞, ինքը երբ որ եւ ինքը այս սրտի մեջ արտահայտվում է որպես մի հատ լույսի կետ, այսինքն տեսել եք երևի, առակ եթե տախտակը, ինքը լույսը պահում է, չէ՞, ու եթե տախտակի վրա մի հատ փոքրիկ ծակ կա, այդտեղից լույսի շողը երբ որ անցնում է, այսպես բացվում է, չէ՞, այդ նույն կետից հոգին երբ որ այդ սրտի մեջով է լույլացնում, էլի բանի հետ, նյութական մարմնի հետ, եւ այդ իր ճառագայթները տարածվում են ամբողջ մարմնի մեջ, ինչ չափի մարմին ուզում է լինի, այդ ճառագայթները այդքան տարածվում են, հա, բայց նույնացման կետը ինքը սրտում է, եւ դրա համար այն անձնավորությունները, որոնք իրենք կարողանում են հաղթահարել իրենց կեղծ եսը, հասկանում եք, երբ որ մարդը ինքը կեղծ եսի բոլոր սիմպտոմները ունի, որ ինքը նույնացնում է իրան իրան նյութական մարմնի հետ, եւ ինքը խոսում է նրա մասին, որ ինքը տեսել է հոգուն, մենք էսել տեքստեր կարդացինք նյութական զգայարաններով, իսկ քանի մեր դեռ մենք մեզ նույնացնում ենք մարմնի հետ, գիտեք ինչպես է, էլի, ազնվորությունները, որոնք օգտագործում են նյութական մարմինը, եւ ու եւ ազատագրված հոգիներ են, եւ ազնվորությունները, որոնք իրենք նույնացնում են իրանց նյութական մարմնի հետ, իրենք տարբեր սիմպտոմներ ունեն, եւ դա միայն այդ տեսանկյունից անգրագետ մարդկանց ուղեղներն է, որ կարելի է այդպես լվալ, որ կարելի է բացարձակապես նույնացման պրոցեսի մեջ գտնվել նյութական մարմնի հետ եւ տեսնել հոգին։ Այդպիսի գործընթաց ընդհանրապես հնարավոր չի։ Հոգևոր էությունը նյութական աշխարհի համար այսպես փակ տարածք է։ Փակ Կենտանիակը պետք է մակրագործման շատ լուրջ պրոցեսներ անցնի, հա, հասկանում եք, շատ լուրջ ճգնավոր պետք է լինի, կամ արդեն աստու ողորմածությունը ստացած, ուրեմն ճգնության շնորհիվ կարող է հասնել ազատագրման վիճակի, եթե ինքը աստուն չի ընդունում, եւ աստու ողորմածության շնորհիվ կարող է հասնել, եթե հոգեոր կյանքում ահա որ լուրջ մարդ է, ահա որ բարձր մաքրության տեր։ Մնացած բոլորը, ով որ ձեզ կքնարկեն հոգու բաները, իրանք կարող են մենակ անել այնպես, ինչպես անում ենք մենք։ Եվ որ մենք քնարկում ենք, թե ինչպիսին է հոգին նկարագրված նրանց կողմից, ովքեր որ այդ հոգուն իրականացրել են։ Հիմա սիրելիներս, ուրեմն կեղծ եսը, հա, այդ բաներից է բաղկացած կոպիտ նուրբ մարմինը։ Մարդիկ իրենք սովորաբար, երբ որ իրանք զբաղվում են էզոտերիկայով եւ սկսում են նուրբ տեսողություն զարգացնել, այդ նուրբ տեսողության հաշվին իրանք տեսնում են կենթանեակի նուրբ մարմինը եւ դա շփոթում են հոգու հետ, դա ոչ մի կապ չունի հոգու հետ, դա կենթանեակի նուրբ մարմինն է, որ եթերային է։ Հիմա սիրելիներս, ուրեմն այդ կեղծ եսը ինքը իր հերթին գտնվում է երեք գոյավիճակների ազդեցության տակ՝ տգիտության, կրքերի
Եվ ուրեմն բանի, հիմա տեսեք, երբ որ ազնվորությունը ինքը մաքուր կերպով տգիտության ազդեցության տակ է գտնվում, չէ, ինքը ընկալում է միայն իր ֆիզիկական մարմինը, ինքը նույնիսկ իր սեփական նուրբ մարմինը չի կարողանում ընկալել։ Դա կարողանում են անել պայծառատեսները, էզոտերիկները եւ այլն, չէ, որոնց մենք համարում ենք հոգեվոր, բայց դա հոգեվորի հետ ոչ մի կապ չունի։ Ուրեմն, երբ որ ազդավորությունը ինքը միայն տգիտության ազդեցության տակ է, ինքը անկալում է միայն եւ միայն իր կոպիտ ֆիզիկական մարմինը։ Երբ որ ազդավորությունը ինքը միթեթեվ ավելի նուրբ բաների, ասենք բաների, կրքերի գոյավիճակը ինքը շատ ավելի նուրբ է, այնտեղ ինքը կարող է ունենալ այնպիսի ունակություններ, չէ, որոնց ինքի վրա ինքը կարող է զգալ նուրբ մարմինը։ Այդ ունակությունը մարդը ինքը կարող է լինել տգիտության ազդեցության տակ, այսինքն ունենալ տգիտությանը բնորոշ բոլոր բաները, չէ, սիմպտոմները, բայց ցեղը կարող է իր մեջ շնորք ունենալ։ Եվ ինչ որ մի պահ, ինչ որ մեկի մոտ ընտանիքում այդ շնորհքը արտահայտվի կամ գիտակցաբար փոխանցվի, հասկանում եք, չէ, ու այդ ժամանակ մարդը ինքը գտնվում է տգիտության ազդեցության տակ, բայց կարողանում է ընկալել եւ իր կոպիտ մարմինը եւ նուրբը, բայց ոչ հոգին, չէ։ Հիմա տեսեք, այն որ ինքը ընկալում է նուրբ մարմինը, ինքը ընկալում է իր կեղծ եսը նաև, չէ, Իրանը եւ ուրիշներին պարզ տեսնում է, այսինքն ինքը տեսնում է ինչի մասին է մտածում մարդը, ինքը տեսնում է ինչ այդ ազնվորությունը արել չարել եւ այլն, չէ։ Եվ հիմա տեսեք, այստեղ Տեր Քրիստոսն ասեց կեղծ եսի ազդեցության տակ ազնվորությունը ինքը մտածում է, որ դա ինքն է գործում, բայց իրականում գործում են նյութական աշխարհի երեք գոյավիճակները, այսինքն ինքը տվեց հիմա սիմպտոմը ազատագրված հոգու։ Ինչ է իր մասին հասկանում, իրականացնում ազատագրված հոգին։ Ընդհանուր առմամբ մենք պետք է հասկանանք, որ ազատագրումը ինքը կամ ինքնաիրականացումը ինքը լինում է երեք մակարդակի։ Առաջի մակարդակում, չէ՞, առաջի մակարդակում կենդանիակը իրեն ընկալում է, այ ընկալում է որպես լույսի կտոր։ Երկրորդ մակարդակում ինքը հանդիպում է, ինքը այսպես դեմարդեմ տեսնում է իր սրտի մեջ գտնվող գերհոգուն, այսինքն ազդավորություն։ Երրորդ քայլով ինքը վերականգնում է իր հոգևոր մարմինը։ Համապատասխան դրան, չէ՞, նայեք, եթե որ ինքը դեռ ընդհանրապես ազատագրվեց եւ իր տեսավ իրան որպես լույսի կտոր, այդ որ սրտի մեջից իր գիտակցության շողը դուրս է գալի, այդ կետը տեսավ, չէ՞, ինքը դեռ ի՞նչ է տեսնում։ Ինքը տեսնում է, փաստացի հետ է տեսնում եւ դա էլ նկարագրում է, բոլորի պերսոնալիստները հենց դա են գրում։ Ինքը տեսնում է, որ ինքը կետ է, կետը ինքը ոչ մի բան անել չգիտի, հասկանում եք, ու իր գիտակցությունը, այսօ, ինքը հավաքվեց, մտավ այդ կետի մեջ։ Եվ ինքը պարզ տեսնում է, որ այդ, որ ինքը ձեռք է շարժում, ոտք է շարժում, մտածում է, որ ինքը ինչ-որ սրան սիրում է, սրա մասին մտածում է, այս օբյեկտը ընկալեց, եսի մինչ արեց, այդ հոգին, այդ կետը, ինքը դրա հետ ոչ մի կապ չունի։ Այդ կետը ինքը այս ամենիջի հետ ինքը ոչ մի կապ չունի, հասկանում եք, այ ինքնաիրականացված ազդավորությունը ինքը դա է տեսնում։ Իսկ երբ որ կենդանիակը ինքը գտնվում է կեղծ եսի ազդեցության տակ, այսինքն ինքը իր հոգին չի տեսնում, կարող է գիտի, կարող է կարդացել է, բայց չի տեսնում, ինքը միջև չտեսնի, չի կարող դա իրականացնել, դա բացյուրայի հարց չէ՞, էլի։
Հասկանում եք, բայց թե ինչ իմինը ինչպիսի մեխանիզմով պիտի կատարվի, մենք դա պիտի հասկանանք, չէ՞։ Ուրեմն այստեղ է Տեր-Շիկիշտանիկը դա բացատրեց։ Ասեց, որ կեղծ եսի ազդեցության տակ մոլորության մեջ կենդանիակը ինքը մտածում է, որ դա ինքն է, ես հիմա վստահ մտածում եմ, որ ես եմ ձեռքը շարժում, որ ես եմ խոսում, հա, ես եմ ընտրել ինչի մասին խոսամ։ Ես սա տվում է միակ ռեալությունը։ Հա, հիմա Քրիստոն ասես դա մոլորություն է, ընդհանրապես արիացիները այդ մոլորության գաղափարը իրանք շատ-շատ են էլի քննարկում, ոնց որ ասենք ավատարը այն պատկաստղայի համար դա մոլորություն էր, բայց այնքան ռեալ դարձավ, որ իրեն դարձավ ավելի հոգեհարազատ, քան այն ինչ որ կա բանում։ Տեսեք, դաժե գաղափարը, որ ինքը ֆիզիկական թերություն ուներ և դրա համար էր իրան այն մարմինը ավելի ցանկալի, ինքը մոտիկ է այն գաղափարին, որը արիացիներն են առաջ քաշում, որ կենդանիակը ինքը ինչ որ մի իր դիրքից դժգոհ մնաց, նույնիսկ ֆիզիկական մարմինները բոլորը կատարյալ են, բայց այդ գաղափարն է հնչում էլի, որ իր դիրքից դժգոհ մնաց և ուզեցավ հնարավորություն ունենա այնպիսի բազմազանության մեջ լինի, որտեղ կարող է ապացուցել, որ ինքը կարող է ավելին լինել, քան կա հոգևոր աշխարհում։ Ինքը շատ թեման շատ մոտիկ է, չէ՞։ Եվ տեսեք, ուրեմն, չէ՞, այս տեքստը ինքը շատ բարդ կառուցվածք ունի, բայց ես հույսով եմ, էլի, ես միշտ աշխատում եմ ամենաբարդ բաները ամենապարզ լեզվով բացատրեմ, որովհետև խնդիրը նա չի, որ դուք ինձ խելացի համար եք, խնդիրը նա է, որպեսզի կարողանանք էությունը փոխանցել, որ ամեն մարդ ինքը ինչ-որ պատկերացում կազմի, թե վերջնական մեր նպատակը դա նաև, որ մենք հասկանանք, թե ինչի հաշվին էին արիացիները երջանիկ հարաբերություններ կառուցում։ Հասկանում ենք, որ եթե հարաբերությունների մասին է կառուցում, մշակույթի մասին է խոսքը, մշակույթը ինքը կախված է արժեքային համակարգից, արժեքային համակարգը ինքը կախված է գաղափարախոսությունից, դրա համար մենք ստիպված, ուրեմն, ուսումնասիրում ենք գաղափարախոսությունը, և գաղափարախոսության մասին, երբ որ խոսք է գնում, այնտեղ ոչ մի հատ ստորակետ չկա, որի վրա կարելի է ուշադրություն չդարձնել։ Ամեն մի դրված ստորակետը ինքը ունի իր տեղը, իր իմաստը, իր խորությունը։ Հասկանում եք, եւ դրա համար ես աշխատում եմ պարզ լեզվով խոսամ, որպեսզի հասկացվի ինչի մասին է խոսքը, այսինքն ինքը ինչի վրա է շարժվում, չէ՞։ Ուրեմն այդ գաղափարը առաջ քաշեց Տեր-Շիկրիշտան, հա, ուրեմն ասելով, որ իրականում բոլոր գործողությունները իրենք կատարվում են Մարիանեցկայի նման, հա, կատարվում են բանին, ուրեմն նյութական էլեմենտների հաշվին, այսինքն այդ մարիանետաշնի կուկլայի, չէ, բայց կուկլա ոդը ինքը դա անում է իր գիտակցության էներգիայի հաշվին, այսինքն ցանկացողը դա հոգին է, իսկ տիկնիկը ընդամենը կատարում է կենդանիակի ցանկությունները, բայց կենդանիակը իրան նույնացնում է, դրա համար ես տիկնիկի օրինակը չբերեցի, այլ բերեցի ավատարի և մատրիցայի օրինակը, որտեվ այնտեղ բացարձակապես նույնացման խնդիր է գնում, դա ավելի մոտիկ բան է։ Ո հաղթաբազուկ, սակայն նա, ով ըմբռնել է բացարձակ ճշմարտությունը, երբեք չի ներգրավվում զգայական վայելքի մեջ, քանի որ հասկանում է, որ դա միայն զգայարաններն են նյութական աշխարհի օբյեկտների ազդեցության տակ համագործակցում իրենց օբյեկտների հետ, և այդ իսկ պատճառով նրանք չեն կապվում դրանց։ Ուրեմն, այստեղ սա նույնպես բավականին բարդ կառուցվածք ունեցող տեքստ է, հա, որտեղ մենք տեսանք, որ այսպես կարևոր գաղափարների շարան հնչեց, չէ, այստեղ իրականում շատ կարևոր գաղափարների շարան հնչեց, որը մենք հիմա փորձենք դիտարկել, թե այստեղ ինչի մասին էր խոսքը։ Հա, ուրեմն առաջին գաղափարը, որ այս տեքստում հնչեց, դա հնչեց այսպես, որ նա, ով ըմբռնել է բացարձակ ճշմարտությունը, հա, այսինքն 25-25-րդ տեքստում Տեր-Շիկրիշտը ինքը այսպես բացատրեց ընդհանուր սկզբունքը, չէ, որ ազնվորությունները իրանք գործում են նյութական աշխարհում մոլորության ազդեցության տակ,
այդ բոլորության, որ ես մտածում եմ, որ ես այս մարմինն եմ։ Թեկուզ իմ համար այս մարմինն ինքը միակ ռեալությունն է։ Հա, այստեղ մեկ-մեկ բերվում է գժանոցի օրինակը։ Դա իմ ամենասիրած օրինակներից մեկն է, որը ինքը շատ պարզ արտացոլում է մեր իրականությունը։ Հա, տեսեք, օրինակ, եթե մենք անենք, ուզում ենք հասկանալ դա ինչի մասին է խոսքը, ինչ են շանկում նույնացնում են։ Ոչ դες բան կարող է լինի, չէ՞, ես ոչ կարող եմ լինեմ ոգի։ Եվ դա չգիտակցեմ։ Եվ նյութական աշխարհում գժերը, ներեք ինձ էլի, իրանք ամենալավ օրինակն են։ Տեսեք, օրինակ ազնվորություններ կան, չէ՞, որոնք իրենց, որոնց մոտ իրենց հոգեկան խախտումը ինքը արտահայտվում է նրանում, որ այդ ազնվորությունները իրանք հիմա օրինակ ասենք, դուք տեսնում եք, որ կա մարդ ձեր առաջ կանգնած։ Ինքը տղա մարդ է կամ կին է, մեծահասակ կամ երիտասարդ։ Կարող է լինել բարձր գիտնական։ Չէ՞, տեսեք, օրինակ ասենք, եթե դուք սովորություն ունեք կարդալ բան, жизнь замечательных людей, знаменитых людей. Հա, ասենք այն մարդկանց կյանքի մասին, որոնք իրենք մեծ ազդեցություն են գործել, պատմության կամ հանրահայտ ազդավորություններ են, դուք կտեսնեք, թե ինչ մեծ քանակությամբ տաղանդավոր մարդիկ են իրենց կյանքերը ավարտել գժանոցներ։ Չէ՞, ու ասենք մարդը ինքը կարող է լինել ակադեմիկոս, մեծ բան, մտավորականության տեր։ Եվ այո, մեկ-մեկ կարող է միտումնավոր, օրինակ սովետական միությունում, ես ճիշտ ասած, երբ որ Ռուսաստանն էի հաճախ մեկնում դասախոսություններ կարդալու, այդտեղ միշտ ինձ համար կծում էին մի ազնվորության, որը հոգեր տանում կենցաղի մասին, հա, ասենք, չգիտեմ, ինչ պիտի ուտես, լվացված է աճող շորը, չգիտեմ, նո, ինչ ռեժիմ պիտի, բովշիմ, կենցաղի պատասխանատուն։ Եվ քաղաքներից մեկում, Կազանյում, ինձ էին գցել այդպիսի մի կնոջ, որը ինքը սովետական միության ժամանակ 30-ից ավել տարի աշխատել էր գժանոցում, ուրեմն, բան, այն բաժնի վարիչը, որտեղ որ բերում էին այն մարդկանց, հիմա ովքեր անցանկալի էին եւ ում ուզում էին տնական լեզվով ասած վարիտային։ Հա, բայց այդ պահին, երբ որ իրա հետ ծանոթացա, ինքը հոգեոր կյանքի մեջ էր։ Դեւ ինքը էլ տխուր նայեց ինձ, ասեց, այո, այո, մատը ջար չէ, ես այդպիսի բաժնի վարիչ եմ եղել, իմ բաժնում երբեք չեմ եղել իրական հոգեկան շեղումներ ստացած մարդիկ, իմ բաժնում եղել են մարդիկ, որոնց մեր առաջ խնդիր են դրել իրենց այդպիսիները դարձնել։ Հիմա նույնիսկ որ ճիշտ որ ասեմ, դեմքն էլ որ տեսնեմ, երևի չեմ հիշի, 12 տարի է արդեն անցել, իսկ անունը առավել եւս։ Եվ ասենք ինքը այդպիսի բան էր պատմում, չէ՞, հիմա տեսեք, այդ գիժը, ինքը այդ կարգի գժերը, իրանք ի՞նչ են, օրինակ ինքը հիմա ձեր առաջ նստած է գիտական հարգաշան մարդ, ընտանիք ունեցող, ունի անուն, ունի մարմին, ունի եսիմիջ եւ ունի մի հատ համոզմունք, որ օրինակ ինքը Նապոլեոնն է։ Կամ ունի, հասկանում եք, կամ ավելի վատ, ունի համոզմունք, որ ինքը թեյնիկ է։ Այդ նույն բանն է։ Այնց որ մենք մտածում ենք, ոնց կարող եք, դեպի հարցը միշտ տալիս եմ, ոնց կարող է մարդը հոգի լինի եւ չգիտակցի, որ ինքը հոգի է։ Իսկ ոնց կարող է գիժը մարմնով նստած լինի, բայց համոզված լինի, որ ինքը Նապոլեոնն է։ Ոնց կարող է։ Հասկացա, չի հասկանա, այդ հոգեբանության բաներն են, էլի, թե ինչ մեխանիզմով է դա բանարված, էլի, իրականացվում, հա։ Հիմա տեսեք, ուրեմն, այստեղ ուրեմն դեժի Քրիշտան ինքը բանում է նախորդ 25-րդ կներեք, սա արդեն 28-րդ տեքստն է, հա, 25-րդ տեքստում ինքը բացատրեց,
որ ընդհանուր սկզբունքը կանում է նրանում, որ կենդանիակներն իրանք մոլորության ազդեցության տակ են գործում եւ մտածում են, որ իրանք են գործում։ Չէ՞։ Իսկ իմաստունները, հաջորդ տեքստում ինքը ասեց, իմաստունները իրանք այդ տգետներին ճիշտ ուղու վրա դնելու խնդիր ունեն։ Իրանք դրա համար են այս աշխարհում շարունակում մնալ։ Հիմա հաջորդ տեքստով, 26-րդ տեքստով, տեսեք, ի՞նչ տան ինքը մատնացույց արեց, որ իմ թե ինչպեսին է իմաստունների դիրքը այդ մոլորվածների հանդեպ։ Ինքը ի՞նչ ասեց։ Ինքը ասեց, որ իմաստունը ինքը երբեք չի անհանգստացնում մոլորվածին։ Ինքը իրան ուղակի զբաղացնում է ճիշտ գործունեության մեջ։ Եվ ինքը այդ ճիշտ գործունեությունը, որ նախասահմանված է Աստծոս կողմից, ինքը կամաց իրան սկսում է մոլորության մեջից հանել։ Նու, ոնց որ ասենք, մենք իմանանք, թե ինչի հաշվին կարելի է բուժել գժին, որ ինքը դաթարի մտածել, որ ինքը Նապոլեոն է եւ նորից գիտակցի, որ հանճարեղ ակադեմիկոս է։ Հասկանում եք։ Ուրեմն այս դրա մասին է, այս տեքստերը իրանք դրա մասին էին իրականում, չէ՞։ Որտեղ իմաստունները դա նրանք են արդեն, ովքեր իրենք գիտակցում են, որ եթե ասեք, այ եթե նույնիսկ իրանք դեռ չեն իրականացրել, ապա իրենք պարզ գիտակցում են, որ իրենք այս մարմինը չեն։ Ինչու՞, որտեղ իրենք հասկանում են հոգու սիմպտոմները։ Մենք դա երկրորդ գլխում ենք քննարկել, հիմա չվերադառնամ այնտեղ։ Հասկանում եք, չէ՞։ Հիմա 27-րդ տեքստում, չէ՞, բացատրվեց այդ մոլորվածների բնութագիրը, այն որ իրանք այնտեղ մտածում են, որ իրանք են գործում, բայց իրականում գործում են երեք գունաները։ Չէ՞։ Իսկ այ արդեն 28-րդ տեքստը ինքը իմաստունների մասին է։ Հա, որոնք իրանք մի հատ մեծ տարբերություն ունեն, էլի տարբերություն ունեն այդ տգետներից։ Իրանք հաստատված են ճշմարտության մեջ։ Իրանք գիտեն ճշմարտությունը, եթե նույնիսկ չեն տեսնում, այստեղ շատ կարևոր է, էլի, եթե նույնիսկ իրանք չեն տեսնում, եթե նույնիսկ իրանք չեն իրականացրել, միևնույն է, իրանք գիտեն։ Հա։ Եվ հաջորդ գաղափարը, որ հնչեց, ո՞րն էր։ Հաջորդ գաղափարը, մի րոպե, ես տեքստը բացեմ, չէ՞։ Ինքը ինչ ասեց։ Ակնարեք սա բակավատամներ, մի վարկյան գիտան բացեմ։ Բակավատա տեքստերը հեսը։ Չէ, ինքը ինչ ասեց։ Ասեց, սակայն նա, ով ըմբռնել է բացարձակ ճշմարտությունը, երբեք չի ներգրավում զգայական վայելքի մեջ։ Ինչ է նշանակում բացարձակ ճշմարտություն։ Դա հոգևոր ճշմարտություններն են։ Որ կա Աստված, որ ես հոգի եմ, կամ, չէ, առաջինը, այդ առաջին, առաջի իրականացումը, որ կա լույսը, ես լույսի մի մասնիկն եմ։ Եվ այն ամեն ինչ, ինչ կատարվում է այս աշխարհում, իմ հետ ոչ մի կապ չունի, հա։ Եվ ես տարածվում եմ լույսի մեջ, եւ այնտեղ ոչ մի բան չկա։ Այսինքն ես կորցնում եմ իմ ազնվորությունը եւ դառնում եմ լույսի մեջ մի մոլեկուլ, անիմաստ գոյություն ունեցող, բայց մի անկասկած առավելություն ունեցող։ Ես այլևս չեմ տարապում։ Իսկ սա մեծ, ահռելի մեծ ձեռքբերում է, չէ՞։ Եվ տեսեք նրանք, ովքեր որ առաջի քայլով գիտակցում են, որ իրանք լույսի կտոր են, դեռ չեն իրականացրել իրենց հոգևոր մարմինը, չէ՞։ Այնպես որ իրանք իրականացնում են, որ իրանք լույսի կտոր են, իրանք նյութական աշխարհի բոլոր օբյեկտները, բոլորը անխտիր, կիսաստվածներից բռնած միջև դժոխայինը, ընկալում են որպես ժամանակավոր տառապանքի աղբյուր։
Որովհետև բոլոր օբյեկտները անկատար են։ Եվ այդ անկատարությունը իրանք ոչ թե հասկանում են, այլ այսպես պարզ տեսնում են։ Հասկանում եք։ Տեսեք, օրինակ ասենք, մենք ինչի ենք կապվում, ինչի ենք կարողանում կապվել նյութական աշխարհում ապրող կենդանիակներին, կամ ուրիշ կենդանիակները ինչու են կարողանում կապվել մեզ, երբ որ մենք դեռ պայմանավորված կենդանիակներ ենք։ Որովհետև մենք իրար մասին իլյուզիա ենք ստեղծում։ Երբ որ ես նայում եմ ինչ-որ մի նյութական օբյեկտի, հիմա այսպես է գլխավոր հոգեբանությունը։ Ես բոլոր օբյեկտներին ինչ որ իմաստով մարդու վերաբերմունքը ինքը շատ հետաքրքիր է, չէ՞։ Նայեք, մենք ուզում ենք, որպեսզի բոլոր կենդանիակները մեզ ներեն մեր անկատարությունը, որից ամենացայտունը դա նա է, որ մենք հիվանդանալու ենք, ծերանալու և մահանանք։ Մենք ուզում ենք, որ մեր դիմացիները այդ երեք բաների հետ հաշվի չնստեն։ Բայց մենք ինքներս առաջին հերթին դա ենք հաշվի, նրա հետ ենք, չէ՞, հաշվի նստում, որ հասկանում ենք, որ քանի երիտասարդ ենք, այդքան էլ չենք հասկանում, հետո կամաց կամաց, երբ որ մենք ենք սկսում մեծանալ մեր ընտրած օբյեկտներն էլ, մենք կամաց կամաց այն մեր աչքով տեսնում ենք, որ այդ թերություններ կա, եւ այս թերությունները ես արդեն չեմ կարող սիրեմ, թեկուզ չեմ ուզում նկատեմ, որ ես էլ էլի կոպիտ ասած Ալեն Դելոնը չեմ։ Հասկանում եք։ Եվ հիմա տեսեք, այդ հոգեբանությունը շատ հետաքրքիր է, էլի։ Մենք միշտ ուզում ենք, որ ուրիշ կենդանիակները վերաբերվեն մեզ նենց, ինչ որ մենք իրանց մեջ դա իրանց չենք ներում։ Հիմա տեսեք, ուրեմն, չէ՞, ինքը ասեց, որ իմաստունները, որոնք իրենք ճանաչել են բացարձակը, եւ առաջին ճանաչողականությունը Բագավատամ ինքը ասում է, բացարձակ ճշմարտությունը ինքը իրականացվում է երեք, ռուսերեն դա կոչվում է իպաստաս։ Մի րոպե, կարող են ինչ-որ մի հատ նորմալ խոսք թարգմանի, ես ձեզ դա ասեմ, էլի։ Չէ, չի հասկացա, ուղղակի նույն բառը հայերեն տարերով գրեց, հա։ Ոնց է, մի քանի բառով ոնց ասեմ։ Դա ասեմ էսպես, հա, ինքը բացարձակ ճշմարտությունը, ստարիացիներ, ինքը իրականացվում է երեք էտապով։ Առաջի էտապը դա լույսն է։ Բացարձակ ճշմարտությունը ինքը կարվում է որպես անսահման անծայրածիր լույս։ Երկրորդը դա գերհոգին է։ Երրորդը հոգևոր բազմազանության աշխարհը, այսինքն Աստված եւ հոգևոր կենդանիների ակներ։ Սա երրորդը, որ բացարձակ ճշմարտությունը ինքը անկալվում է որպես բազմազանություն, որը ինքը իր մեջ, գիտեք ոնց է, նայեք, այդ իմպերսոնալ բրահմանը կամ լույսը, ինքը ոչ մի բան է իրականում։ Եվ նույնիսկ զարմանալի է, որ դու զարմանալի չի ես, այդ որ տեքստը կգամենք դա կքննարկենք, բայց կա մի շատ զարմանալի երևույթ, որ նրանք, ովքեր տեսնում են այդ լույսը, չէ, իրանք հետո պնդում են, որ այդ ոչ մի բանից ծնվեց նյութական բազմազանությունը։ Ոչ մի կերպ չեն կարողանում նկատել, որ ոչ մի բանը երբեք չի կարող կարիք ունենա ինչ-որ բան ստեղծի։ Ոչ մի բանը ինքը նախատեսված է ոչ մի բան լինելու։ Եվ ինքը իր ամեցից իմաստ ունեցող բան չի կարող դուրս բերի։ Մենք դա ավելի մանրամասն մի փոքր ավելի ուշ կքննարկենք, էլի, այստեղ հիմա չեմ ուզում դրան։ Այստեղ կարևորը դա է, որ մենք հասկանանք, էլի, որ տեսեք, արիացիները իրենք ռեալ խոսում են նրա մասին, որ իրենց հասարակության մեջ լիքը այդպիսի մարդիկ կային, որոնք իրենք իրականացնում էին, որ իրենք հոգի են։ Եվ երբ որ իրենք դա իրականացնում էին, իրենք պարզ տեսնում էին, որ իրենք նյութական մարմնի հետ իրենց ընդհանրը բան են անում, նույնացնում էին, եւ ի տարբերություն Ավատար ֆիլմի վերջնակետում կենդանիակը, որ լրիվ բացարձակ է արդեն լրիվ իր բանով ընկալում է իր բոլոր ասպեկտներով, չէ՞, այսինքն երբ որ տեսնում է հոգևոր աշխարհը եւ ընկալում է իր սեփական հոգևոր մարմինը,
Այև որ ինքը իր այդ կաբելը հանում է, որով ինքը կապված է նյութական աշխարհին, պատկերավոր ասած, հա, ինքը իր համար այնտեղ ինքը հուսահատվում էր, որտեղ ինքը վերհիշում էր, որ ինքը տկար տղա է։ Իսկ այստեղ ուղղակի հակառակ սյուրպրիզն է սպասվում։ Կենդանիակը ինքը իրականացնում է, որ ինքը իրան նույնացնում էր մի հատ ինչ-որ այլանդակ անկատար նյութական մարմնի հետ, բայց երբ որ դադարեց դա անել, իրականացրեց, որ անասելի գեղեցիկ հավեր մարմին ունի։ Այսինքն իրան հոգևոր կյանքում, իրան վերջում հաճելի սյուրպրիզ է սպասվում, երբ որ ինքը նույնականությունից պոկվում է, չէ՞, բայց հենց ամենաառաջի իսկ իրականացումը, երբ որ ինքը իրականացրեց, որ ինքը լույս է, այսինքն որ ինքը մի հատ վիճակ ունի, որտեղ չկա տառապանք, ինքը երբ որ նայում է նյութական աշխարհում, ինքը նյութական աշխարհի ամբողջ անկատարությունը կալում է, եւ դրա համար գիտեք, այդպիսի անձնավորությունները իրանք այդ սիմպտոմը ունեն, էլի։ Իրանք երբեք ճիքեր չեն օգտագործում իրանց նյութական կապերը պահպանելու։ Տեսեք, ազդավորությունը ինքը կարող է դառնալ ինքնա իրականացված, չէ՞, այսինքն գիտակցի, որ ինքը հոգի է, բայց ինքը կարող է դեռ մնալ նյութական աշխարհում, օրինակի համար, որովհետև պարտականություններ ունի, հա, բայց այդ հանգամանքը, չէ՞, այսինքն ինքը գիտակցում է, որ հա, այս հոգիները իրանք անկատար են, եւ ինքը արդեն ներքինից ուրիշ վերաբերմունք ունի այդ հոգիների հանդեպ, այսինքն ինքը կապված չի իրանց, բայց ինքը հասկանում է, որ այդ հոգիները իր կարիք ունեն, դրա համար ինքը շարունակում է մնալ նյութական աշխարհում եւ կատարում է իր պարտականությունները, հակապես եթե ինքը ընտանիքավոր է, որովհետեւ ընդհանրապես հոգեոր մարդիկ, անկախ նրանից, թե իրանք հրաժարվածներ են թե ոչ, հոգևոր մարդիկ իրանք պետք է որ լինեն աշխարհի ամենաբարոյական մարդիկ։ Բայց երբ որ գործում է աստվածամերժության դարաշրջանը, մենք ստանում ենք ուղղակի այդ։ Գործում է տգիտության գոյավիճակը, ամեն ինչը ուղղակի հակառակ, սևը սպիտակ, սպիտակը սև։ Չէ՞, եւ մենք տեսնում ենք, որ աթեիստները իրենք կարող են շատ ավելի պարտաճանաչ, շատ ավելի պատասխանատու, շատ ավելի բարոյական մարդիկ լինեն, քան ասենք այդ իմաստով մեկ-մեկ այն ազնվորությունները, որոնք իրանց կոչում են հոգևոր, որտեղ դու հոգևորություն, հոգևոր կյանքը ինքը արդեն բացարձակ ձևականության է, չէ՞, բանալից։ Հիմա այստեղ ուրեմն Տեր-Շիկրիշտան ինքը այդ գաղափարը դիտարկեց, հա, որ այն ազնվորությունները, որոնք իրանք ուրեմն բանեն ըմբռնել են ճշմարտությունը, իրենք երբեք չեն վայելում այս աշխարհը։ Այսինքն տեսեք, պայմանավորված հոգին դուք պետք է միշտ տեսնեք, որ եթե հանկարծ իր կապվածությանը կպան, ինքը ճիքեր է գործադրում, որ այդ կապվածությունը պահի։ Լինի դա երեխան, ամուսինը, ընտանիքը, հայրենիքը, չգիտեմ, մեսի, էնի, չէ՞, երբ որ ազդավորությունը ինքը ինքնա իրականացված է, ինքը այդպիսի բան կարող է անել միայն այն պարագայում, երբ որ ինքը հասկանում է, որ Գերագույն Աստծո ազնվորությունն է իրանից պահանջում, որ ինքը շարունակի պարտականություն կատարել, կամ երբ որ ինքը հասկանում է, որ պարտականությունը դեռ չի ավարտել, հա, մնացած բոլոր դեպքերում ինքը շատ հանգիստ բաց է թողնում, եթե բարձրալ ուժերը իր կապվածություններին կպնում են, հասկանում եք։ Հիմա եւ հակառակը, ազատագրված հոգին ինքը պիտի ճիքեր գործադրի, հասկանում եք, տեսեք, պայմանավորված հոգին ինքը կապվածություններ ունի եւ պիտի ճիքեր գործադրի, որ կարողանա հրաժարվի եւ դառնա անտարբեր։ Ազատագրված հոգին ուղակի հակառակը, ինքը անտարբեր է, եւ մենք պիտի տեսնենք, որ ինքը ճիքեր է գործադրում, որ կապվածություն ձեռք բերի, որ պարտականություն կատարի։ Չգիտեմ, կարող ասեմ, բացատրեմ, թե ինչ եմ ասում։ Այս տեքստը ինքը այդ մակարդակի, ազատագրված հոգիների մակարդակի մասին է, հա, եւ ուրեմն
այդ ժամանակ մենք տեսնում ենք այդ ամենագլխավոր որակը, վնասդավորությունը ինքը ոչ մի տեսակ նյութական օբյեկտների հետ կոնտակտը չի կարող բերել իր գերությանը այդ օբյեկտի կողմից։ Իսկ պայմանավորված հոգիները իրենք ամիջապես կապվում են այդ օբյեկտի հետ երջանիկ լինելու հույսով, հա, եւ կարող են հիասթափվել, երբ որ իրենց այդ սպասումները չեն արդարանում եւ իրենք ուրեմն հիասթափվում են այն օբյեկտին, այն օբյեկտի հանդեպ են հիասթափություն ապրում, որին որ մտածում էին, որ այդ օբյեկտը ինքը իրականում երջանկության համար է նախատեսված։ Եվ այսօր այսքանը, սիրելիներս, եւ հաջորդ տեքստերը արդեն կնայենք վաղաչեմ այսօր, եթե մեր երկրում լինի խաղաղություն, իսկ մենք առողջ։ Ստեսցիոն։